Ես իմ կարծիքը կհայտնեմ և կշարունակեմ իմ խոսքը Տիկին Բիշարյանի խոսքից սկսված, որ իրոք ընդունում եմ, որ Երևան քաղաքում վերջին տարիների ընթացքում, վերջին քաղաքապետի օրոք լուրջ դրական աշխատանք է կատարվել։ Սա ակնհայտ է, բոլորը տեսնում են և բոլորը գնահատում են։ Եվ կարծում եմ, որ այդ աշխատանքը հետագայում նույնպես նույն ոճով կշարունակվի։ Ես անձամբ ճանաչում եմ քաղաքապետին, հարգում, ընդունում եմ և հավատում եմ նրան, որ ինքը այս աշխատանքը կհասցնի միջև իր ավարտական հետին։ Եվ այդ առումով ընդունում եմ իմ գործընկերոջ խոսքը, չնայած խոսքի մի մաս, միայն վերջ։ Այո, բոլոր պատգամավորները այս ամբողջից կարող են արտահայտել իրենց ցանկությունները, իրենց մտքերը, իրենց տարածաշրջանին հուզող հարցերի մասին խոսել, բայց առաջին հերթին պետք է խոսեն այն նախագծից, որը այսօր քննարկում ենք, այս պահին քննարկում ենք։ Նախագիծը իրոք բավականին լուրջ վարկային ծրագիր է, որը կապված է հյուսիս-հարավ ճանապարհի շինարարության հետ կապված և իր արդյունավետությամբ պետք է բարձրացնի հատկապես վերջին տարվա ընթացքում քաղաքական տարածաշրջանային այն խնդիրները, որոնք հետ մենք արդեն առնչվում ենք։ Հարևան Իրանը արդեն մասնակիորեն ազատված է միջազգային հանրության կողմից նրան տրված պատժամիջոցներից, և մենք լուրջ հնարավորություն ենք ստեղծում, հնարավորություն ունենք օգտվելու դրանից, նաև մեր ճանապարհային տնտեսությունը ավելի բարելավելու և բարեկարգելու։ Ընդունում եմ, որ նախորդ կատարած աշխատանքներում, այդ թվում նաև վարկային ծրագրերով, եղել են թերություններ, եղել են բաստողումներ, որոնց մասին նաև վերահսկիչ պալատը իր հաշվետվություններում բազմիցս նշել է։ Ընդունում եմ, որ սրանք մեզ համար պետք է լինեն դաս և նմանատիպ սխալներ թույլ չտալու համար, մենք պետք է ամեն ինչ անենք։ Ընդունում եմ, որ այս ծրագիրը նույնպես, որ հատկացվել է հատկապես Երևան քաղաքի տրանսպորտային հանգույցի կարգավորման առումով, հյուսիս-հարավը Երևանի միջոցով կապելու, նույնպես բավականին արդյունավետ ծրագիր է, և այս արդյունավետ ծրագիրը իր արդյունավետ նաև ավարտը պետք է ունենա։ Վարկային արդյունավետության մասին խոսելուս համոզված եմ, որ վարկային վերահսկողության մասին պետք է առաջին հերթին խոսել, և հենց դրանից էլ պետք է սկսվեր վարկային ծրագրի արդյունավետությունը գնահատելու առումով, բայց ցանկացած վարկային միջոց նախքան ստանալը բավականին և բազմաբովանդակ քննարկումների փուլ է անցնում, և կարծում եմ, որ որևէ ֆինանսական կառույց, այդ թվում նաև հենց միջազգային համաշխարհային ֆինանսական կառույց, հենց այնպես որևէ վարկային ծրագիր չեն հաստատում և չեն տրամադրում նախապես դրանց արդյունավետությունը ճուսումնասիրելով, նախապես ճուսումնասիրելով նաև այն հետևանքները, որ կարող է դա ունենալ տնտեսության մյուս ճյուղերի վրա։ Այս ծրագիրը իր մուլտիպլիկատիվ էֆեկտով բավականին արդյունավետ ծրագիր կարող է դառնալ և արդյունավետավորեն օգտագործել նաև Հայաստանի տնտեսությունը զարգացնելու առումով, աշխատատեղերը ապահովելու առումով, սոցիալական վիճակի նաև բարելավման առումով։ Ես կարծում եմ, որ այդ առումով իրոք բավականին լուրջ ազդեցություն կարող է ունենալ, և մոտավոր հաշվարկներով, եթե ընդունենք, որ վարկային ծրագրի մոտ 30%-ը հետ է վերադառնալու նաև բյուջե, ավելացված արժեքի հարկի տեսքով, կազմակերպություններից կամ շահութահարկի տեսքով, ապա նաև բյուջեի եկամտային մասի վրա լուրջ ազդեցություն կարող է ունենալ, որը իհարկե պետք է օգտագործվի բնակչության սոցիալական վիճակի բարելավման առումով։ Այս առումով նաև աշխատատեղերի հարցը լուրջ ազդեցություն կարող է ունենալ սոցիալական վիճակի բարելավման առումով, և տրանսպորտային այն կոլապսը, որ այսօր գոյություն ունի Հանրապետության մայրաքաղաքում, կարող է ինչ-որ չափով նաև մեղմել։ Ես կարծում եմ, որ եթե Երասխից մինչև Երևանի հարավային սահման տրանսպորտային ցանկացած միջոց
հասնում են 40-45 րոպեի, իսկ Երևան քաղաքի հարավից միջև հյուսիս տրանսպորտային նույն միջոցը դուրս է գալիս ընդամենը 2.5-ից 3 ժամվա ընթացքում միայն քաղաքում։ Դրա մասին արժե մտածել։ Եվ այս ծրագիրը հենց դրա մասին էլ մտածում է։ Ծրագրի կարևորագույն կետերից եմ համարում նաև այն հանգամանքը, որ հատկապես մյուս տարածաշրջանների առումով, մյուս քաղաքների առումով և հարավի և հյուսիսի հետ կապված նաև նախագծան նախահաշվային աշխատանքների նախնական ծրագիր է իր մեջ ընդգրկում, որը պետք է իրականացվի նաև խորհրդատվական միջոցների համար հատկացվող գումարներից։ Բավականին լուրջ աշխատանք է, որը վարկային ծրագրի երրորդ փուլի դեպքում կարող է նաև իր դրական ազդեցությունը ունենալ։ Այնպես որ գնահատականներ տալուց առաջ պետք է ավելի լավ ծանոթանալ ծրագրին, և կարծում եմ, որ ծանոթանալուց հետո այդ գնահատականը պետք է լինի միայն դրական։ Ես կարծում եմ, որ իմ շատ գործընկերներ համաձայն են, որ ծրագրին պետք է կողմ քվեարկել և սրանով հնարավորություն տալ մեր տնտեսությանը ավելի զարգանալու և մեր տնտեսության մեջ արդյունավետությունը վարկային ծրագրերով նաև ավելի բարձրացնելու։ Կարծում եմ, որ որևէ վտանգ չեմ տեսնում նաև վարկային ծրագրերով այդ աշխատանքները իրականացնելու առումով։ Հանրապետական խմբակցությունը կողմ է քվեարկելու վարկային նախագծին և հորդորում ենք բոլոր մեր գործընկերներին, որպեսզի կողմ քվեարկեն այս նախագծին։ Շնորհակալություն։